Ողջույն, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, այսօր սկսում ենք, ճիշտ ասած այսօր չենք սկսում, վաղուց էինք սկսել, պարզապես նախկին հեռախոսիս մեջ է վերացել բոլոր վիդեոները, հեռախոսիս հետ միասին նաև վիդեոները կորեցին, այնպես որ ոչ թե կորեցին, այլ չեցան, դրա համար կեսից ենք սկսում, նկարել էի, թե ոնց ենք երկրորդ հարկը վերանորոգում, ամեն ինչ թափրտված վիճակում էր, հատակել չկար, ծյաշկա դարված չէր, իսկ հիմա արդեն արված է ծյաշկան, նկարեմ, թե ինչ աշխատանքներ են արել, ու դեռ ինչքան բան պետքա արվի, գնացինք, տեսեք, խալի դերը այսպես է կարել, քանի որ դեռ հատակը գիտեք, որ սարքած չի դեռևս, բայց մեզ հիմա կարևորը երկրորդ հարկն է, որ բարձրանա դեռ, հետո արդեն հատակը, այս աստիճաններն է երկրորդ հարկի, և հասակ երկրորդ հարկ, այստեղ ոչինչ արված չէր, ոչ հատակ դեր արված, ոչ է, պանելի վրա էր, այն ենց ոնց որ կատեսնում եք, այն հատված, այն ենց էր, արել ենց ծյաշկան, այս վատնայի տեղնա, այս կողմը զուգարաննա, չեն արել, որ հետո արդեն մետնախխվելու ժավանակար են, այսպես տեսեք, ծյաշկան է արվել, դեռևս, այս Անահիտի սենյակնա, այս Նոյի սենյակնա, այստեղ պետքա կիսվի, այստեղ պատ աշարվելու, մեզ տեղը լյուսրա երկար, որը երբեք չէ կարանալու լվանակ ու անդհատ կեղտոտանալ, այսպես, այստեղից երևում ավեր բակը, մեր ծառերը, ծաղիքները, ու նաև այդ դեղ հարևանի շուրիկը, բայց չեմ ցույց հարևանի տունը, այս կողմը նաև, այս կողմն է Նոյիննա, սենց պատանի դելու, պատկերացեցի չէ, այստեղից, այսենց, սենց, մոտ մի 20 քառակուսի սենյակ ալի դելու, համեն մեկի համար, այս են Նոյիս պատուհաննա, անցանք առաջ, այս կողմը միջ հանցքա լինելու այսպես փոքրիկ, դռները ու սենց գալյույ ադուրը, այստեղից էլ կիսվի ու մեր ննջասենյակը մեծ գարդերոբնիով պահապահարանը լինելու շորերի և հյուրերի սենյակը, հաստորեն 4 մեծ սենյակ ալինում, մերը իհարկե ավելի մեծ, 4 մեծ սենյակ և 2 փոքր, այսքան աշխատանքա դեռևս արված, վաղվանից կամ մյուսօրվանից կսկսեն շարել արդեն քարերը, սենյակները կկիսվի, դու արդեն ավելի պարզ կտեսնեք, թե ինչը իջոցա, այստեղից երևում է բակը, այս կողմի բակը, որտեղ շատ քիչ է լինում, վերջ, իսկական ժողովուրդ ջան, վերջացրեցի ես, իհարկե աստիճանների այս մասը շարվուց հետո պիրիլադերը կտրվի, պերիլադերն էլ, որ կարողանակ բրներով իշտեն, ոչ տեսեց վախենալով, որ հեսական գնենք ու ջաբր կլինենք, այսեց վարեր, կդե կարեմ մեկ էլ, երբ որ սկսեն շարել քարերը, պատերը, այս պարեր, այս պատուան ենք հանեմ սիրում, չեն մեր շատ սիրելի հետևորդներ ջան, չանցավ կես տարի, շարնակում է աշխատանքները, այսպես սկսվել է շարը, պատի շարը, ինչպես միշտ է զոդյան մախնակցում այրատան կարուցապատման և կարուցման աշխատանքներին, ներքին հիմա այս կարուցման աշխատանքներին, սկսել են վաննայի պատի առանցնացումը, վաննայի ու երեխեքի պատը, այս որ իստ թվումը կշարեն, այս քանը եթե կարոնա շարեն, չգիտեմ էլ ինչ արնելու, բայց ահավոր ավիսա, ույսունե մինչև նոյեմբեր արդեն կմտնենք ներս, լավ դոտ տեկ դեմ բեր, անցավ 2 օր, հիմա ցույցտամ, թե 2 օր վանթացքում ինչքան առաջ խաղացում աղել, նախ ես մի օր վանթացքում գուգուլի կսի վանդացավ, բժիշկ կանչեցին, կան մեր վետեր, իրան բուժեցին շատ վատ էր, ուրեմն շարվելա սիվաննանա վաննայի պատը, շարվելա երեխեքի սենյակի պատն արդեն սկսվում շարվել, մեջ տեղը կիսել են, տեսեք, այս ենց, ու Անահիտիս պատը ընդեղել երեխեքի իրար են հերձում, այս Անահիտի սենյակնա, տեսեք, այս ենց լինելու է Անահիտի սենյակը, հիմացի Նոյի սենյակնա լինելու, հորս սենյակն էլ, հեսա գնանք հորս սենյակն է, չստա, գիղազգովս ենց, ժողովուրդյան, այսքան գործնարը 2 օրվա ընթացքում, այս որ աղագին առաջ կգնա, վստահ եմ, հետո են տեղ են արդեն սկսելու էլի գործը, սենց, կիսեն, վերջացնեն, հետո կանցնենք,
Այդ հաջորդ փուլը որն է լինելու էլեկտրական լարերի անցկացումը, հա? Ու սպանին իրար երեխեքը։ Էկա, է? Էկա! Ջմթե ձերը դու իրան ինչ արեցի, որ ձերը ջմթե։ Ես ջմթեցի։ Հələ գնամ, նա մեր խոսին չարե վայրենին։ Ան։ Ինչ եղավ։ Գնամ։ Հա։ Հələ։ Փորացա ես։ Որպես երեխեքը չկրվեն, որոշեցին գալ վերև ու կլաս խաղան։ Նոյի հերթնա։ Ահա։ Դանդա։ Ապրես։ Այ կրվեց իմ գանձը, որտեվ չթռալ 5 ու 6-ի վրա։ Դուրս արի։ Կրվեց Անյան։ Այ, մենք գավիծարս թռնել կրվեց։ Կրվեց Նոյը։ Պետքա մեկի մեջ գցեք սերս։ Ահա, գնացինք։ Կաննի, վեկալ քարետ կերվեցի վերջի պահին։ Անես օրերը միշտ հիշելու ես, որ քո սենյակում կլաս ես խաղացել։ Ջան։ Հա։ Պասիան։ Բա, կաննես մեջը նոր վերցնես մի ոտի վրա, հա։ Նոյը իհարկե կրվելով անցավ, բայց անցավ, որովհետև սաղ քսվեց։ Նորից։ Արդար խաղ չեղավ էլի Նոյի համար, բայց ամենայնդեպս ինքը մոտավոր հասկացավ ոնց են խաղում կլասը։ Այ Անայիտ արդար գրեց։ Դե ինչ շարունակում են իրանք, ես էլ չխանգարեմ համերախիկին չխան։ Հիմա երկուսին դու պետք է գցես, Նոյը դեռ մեկին։ Ճիշտ ես գցում, դու մեկին ես տղես, դու մեկն ես հələ չես անցել։ Ահա դու երկուսն ես, Նոյ, մոռացա, անցել էիր։ Անցել էր, հա, կյանքս։ Դավայ վերցրա երկուսին հիմա գցի, հա։ Ապրիմ տղեր, ամենադժվարը 5-ին 6-ին գցելնա։ Գնա, գնա, 1։ Ապրես, ոչինչ, ոչինչ, բաց, վրա, հիմարի, 1, վերցրա, 1 ու թռի դուս։ Սյո, դե խաղացեք, համ իրանց չխանգարեմ, համ էլ ձեզ կարլենի խանգարեմ։ Անյան տվեց։ Դե խաղացեք, չուտեք իրար։ Շուտեք իրար, հեսա երկու վայրկյանից հետո ասենք Նոյա Անյայի գլուխը կլասի վրա ջարդում ասեն։ Ողջույն բոլորիդ, վստահ եմ գիտեք նախորդ ստորինե, նախորդ վիդեոներից, որ մենք կորոնայով էինք վարակվել ու շատ ծանր էինք տանում, հետևաբար մեր բարբետն էլ մեր հետ էր հիվանդացել ու այդպես գործը կիսատ մնաց։ Հիմա ցույց տամ ինչքան են աշխատանք արել ու հավանաբար երկու օրից նորից կվերսկսեն։ Մենք դեռ ոքի ջվատարող չենք, բայց լավանում ենք, էլի։ Դե այստեղ ոչինչ բարություն չկա։ Տեսեք, այս են շարել են այս վաննանը։ Այս հենց այսքան երեխեքի սպանյաներն են այսքան կիսել, այս բոյի անահետի պատը։ Այսը կա էլի դեռան վերև բարձրացնելու։ Այստեղ մեր սպալնյանը, սպալնյայի պատնա ու բանի գարդերոբնի պատնա, այսինքն սենց մտնելու ենք սպալնյա ու թեքվում ենք այստեղ գարդերոբնի համար անցքարած, չենք որոշել դեռ դուր ենք դնելու թե դեկոր, այստեղ էլ կրավատն է լինելու։ Զուգարանը դեռ չի կիսած, այտենց կիսատ մնաց էլի։ Սենց բաներ հուսով ենք գոնե մինչև նոր տարի վերջացնեն։ Արդեն պիտի վերջացրած լինեին։ Տենց բաներ էլի, դե ինչ արած, շապատ ուրբատը, շապատ ուրբատը շուտ եկավ վերևը ցուրտը։ Տանը տակ։ Օրին, կորոնայից ահագին ժամանակ անցել, արդեն տեսակ, որ մի թեթև աշխատանքներ էինք սկսել ու 3 ամբողջ օրը համարյա գործ արել Էդգարը։ Հիմա ցույց տամ, թե ինչքան բան է ավելացրել մի օրվա ընթացքում, ճիշտ ահագին տանջվեց ու իրեն լավ չի զգում մի քիչ այսօր, բայց գնացինք։ Չգիտեմ ինչքան բավականություն եմ ստանում այս ամեն ինչից, այս process-ից, որ քիչ-քիչ ամեն բան արվում, արդյոք ուզեմ մի անգամից լիներ, տեսեք այս մասը լցվեց լրիվ ու տես սեք պատը ամբողջությամբ սարքվել է։ Սա մեր սպանյայի պատը, նջարանի պատը, լրիվ փակա։ Մնացել է այսքանը, մեր ուրեմն գարդերոբնի պատը սարքվի։ Սենց
Որքան շատ հավես աչք դեմ, ինչ մոտ ծուրա էս պատը, հա? Ծուրան արես ինձ։ Ոչ։ Կաճով բանով կողեն։ Դե պրոֆեսիոնալ չեն իրանք։ Այդ կարի բաբշե կապ չունի էս ամեն ինչի հետ, ուղղակի ինքը որոշել է աղանում ա իր ձեռքով։ Էսպես։ Մի խոսքով այս ինձ ավես բաներ։ Ոչինչ չի արել, որովհետև մենակա մենակ չի կարողանում անել, էլի շաղել բան ինքը ցավում ա մարմինը։ Բայց վաղը նորից կսկսի աշխատել։ Լիքը քար վերցրեցին, քարը վերջացել էր։ Համարյա 1000 հատ քար գնաց։ Բարև բոլորին, քարը վերջացել էր։ Հա արդեն երրորդ անգամ են քար վերում։ Հա եւս 150-ը։ Մի խոսքով ընդհանուր վերևի հարկի պատերի համար 850-ը քար գնաց։ Հեսա գնանք անահետին բերենք ու կբարձրանք, ձեզ ցույց կտամ, թե ինչ են արել։ Մենք ֆուտբոլ ենք խաղում իմիջ այլոց ու հեսա Google-ին տշենք պտի ֆուտբոլի մոտ։ Google-ը Խոստացել էի վերևը ձեզ նկարել, հիմա ցույց տամ, թե ինչ ա մնացել։ Շատ քիչ բան ա մնացել, այսինքն կապված պատերի հետ էլի։ Այս բանը մենք նոյի սենյակում ենք, կողքը անահիտի սենյակն ա, տեսեք։ Այս վերևն ա մնացել ու այս մի պատը։ Տեսեք։ Այս դռների պրայոնն ա։ Արդեն նշմարվում ա էլի միջանցքը, տեսեք։ Այս մեր սենյակն ա։ Այս հյուրերի սենյակն ա, այս զուգարանն ա, այս վաննան ա, այս էլ նույն անահիտի սենյակն ա, ասենց էլի, այսքանն էլ միջանցքը ստեղ էլ արդեն իջնել տեղն ա, այս պատի վրա մտածում եմ սիրուն մի հատ կտավից նկար մեր ընտանիքից ու վրան լույս, ստեղ արդեն գիտեք, այս բրծան, բան չմնաց էլի, այսօր լրիվ կբրծնեն ու մնում ա արդեն մնացածը, մի աշխալ բան։ Այս մասին քանեմ սիրում, տեսեք ինչ հավես է, ստեղ կլինի իմ աշխատանքային սենյակը, այս պատի տակ կանեմ նկարահանումները, բոլոր սպիտակ կներկվի պատը, մահճակալ է այս անկյունը կդրվի, որ ընդհանրապես հյուրերին համար, եթե ուզենան, այդտեղ քնեն, բայց էսի ազատ տարածք կլինի էլի, որ նկարահանումները սանեմ, ստեղ կանեմ անբաքսինգները, որ լույսը սենց հենց ընկնի ու ճիշտ լինի էլի նկարահանումը, պատկերացրեցիք, իդեալական կլինի, ոխ։ Ժողովուրդ ջան, այսօր ամսի 17-ն է, երեք պատերազմ էր, ահա որ վիճակ, այսօր դեռևս հանգիստ է, երեք անտանելի էր ուղղակի բոլորիս մոտ վիճակը, որ մտածեցինք, էլի սկսվեց էս ամեն ինչը, գորուսներ ունենք շատ, շատ ասելով ինձ համար անգամ մեկ բալիկը, մեկ տղան, մեծ գորուստ է, ես չեմ կարողանում, այն տարանջատել շատ նոքիչ, մեկն էլ շատ է արդեն, բայց երեք անգամ ես տեղյակ չէի, օրվա վերջենք իմացել, որովհետև ամբողջ օրը գործի ենք եղել, համացանց չունեինք, հեռուստացույց չենք նայում ու օրվա վերջ եկատուն ժամը 6-ի կողմերը նոր իմացել եմ, այդ ընթացքում է վերև է Էդգարը գործեր անում, ինքն էլ բանից բեխաբար, մի խոսքով այսօր դեռևս հանգիստ է, տահաստված, այլևս չլսենք, մահվան լուր, երեխեքի, մի խոսքով, հիմա անցնենք, տեսեք, որ վերջացրել են արդեն, դա անահիտի սենյակն է, ամբողջը վերջացրեցին, կիսեցին, այսպես, անահիտի սենյակը դասավորված է լինելու, ամեն ինչ կլասիկ ձևով է լինելու, պատուհանի տակ կդնենք աշխատասենյակի իր արվանը, այդ սեղանը, այստեղ իր մահճակալը, կուզի պատի տակ կդնի մահճակալը, այդպես էլի, ինքը կմտածի արդեն ինչպես, ամիջապես անահիտի դիմացում էր, ննջարանն է, այստեղ ես արդեն սկսել եմ մաքրել, ահա որ ծուխ բարձրացավ, պատկերացրեք, ես էլ մեկ անգամ եմ ավլել, մեծ աղբը պետք է հանվի, այստեղ էլ ավլեցի դուրս եկա, բայց դեռ քերելու, ավլելու բան կա, Էդգարը սկսել է ծակել արդեն պատերի բաները, լույսերի անցքերը, այս կոմը հյուրերի սենյակն է, գիտեք, ոչ մի բան չկա ավելացնելու, նորություն, այստեղ էլ ավերջացված, մի քիչ վերևի հատվածն է մի փոքր մա մնացել լցնելու, այդ էլ այսօր պետք է անեն, չստացվեց, վաղական են, ոչինչ, այսպես, սավաննան է, սա էլ նույն սենյակն է, հիմա փորձեմ մաքրել, եթե կարողանամ ընթացքը կնկարեմ, որովհետև անահիտի հիմա տանը չի գնալու, եմ իրան ծնունդ էլի գնացել, բերեմ կամ ընկերուհու ծնունդներ դպրոցի, ես էլ էսպես, այստեղ նկար ենք պլանավորում մեծ, այստեղ նույնպես նկար, և ընդհանրապես աստիճաններին այստեղ նկարներ ալինելու և այստեղ գեղեցիկ ջահը կախված լինելու երկար, այդպես ժողովուրդ ջան, դեռ այսքան աշխատանք ենք արել,
Դա աստված երկիրը խաղաղ լինի, որ հանգիստ սատով շարունակենք մեր կյանքը։ Չնայած այսքան կորիստից հետո ոչ մի հանգիստ սիրտ չի մնում, ուղղակի էլ չենք ուզում էլի կորցնենք։ Գնամ լվացք բերեմ։ Բարձրանանք, տեսնենք, թե երեք ինչքան են մաքրել, լրիվ պլպլացրել են ու հիմա արդեն վերջնական տեսքը կհասկանաք, էլի։ Թե ինչ արեցին, գործես պահին արդեն կանգնեց, որովհետև հետագայի համար էլի գումարը պետք որ շարունակենք, մի խոսքով այդպես հենց եղավ, մի անգամից կսկսենք։ Այս միջանցքը, տեսեք, այսքանը միջանցքն է, աստիճաններից բարձրացանք, այստեղ դատար կա, նկարը լինելու արդեն ասեցի, ամիջապես ձախից Անահիտի սենյակն է, հետո Նույի սենյակն է, այսպես, տեսեք, լավ մեծ են սենյակները, ժողովուրդյան հարմար, Վաննան, զուգարանը, հյուրերի սենյակը, իդեպ արդեն բարձացրել ենք վերև, սա տեղափոխել ենք ես կողմ և անկողնային պարագաները բարձացրել ենք վերև, այստեղ սենց Էդոյի սենյակը փոխել ենք, այստեղ դարձրել ենք մեր այս շկաֆը բարձացրել ենք վերև, հիմա սանք տեղավորեմ, վերջ եւ սա էլ արդեն իմ այդ կարի սենյակն է, տեսել եք, ոչ մի նորություն չկա գարդերոբնով, այսպես ժողովուրդ ջան, չգիտեմ, կամ շարունակենք, ցույց կտամ արդեն գաջած վիճակում, կամ միգուցե հենց այսպես էլ արդեն տեղադրեմ, չգիտեմ, էլի, շատ կուզեի, որ արագ-արագ լիներ պրոցեսը, բայց այնքան տանդաղ է ստացվում, դրա համար մտածում եմ կարող եմ մի տարի հետո նոր էսի տեղադրեմ, այդ էլ ես իմ ուշ կլինի, էլի, տեսնեմ, լավ էլ է, կորոշեմ, ինչանք, սորճի բաժակներ եմ հավաքում վերևից ամեն օր։ Կարծում եմ այսքանով կավարտենք և մեկ էլ կշարունակենք, եթե նոր աշխատանքներ սկսենք, թող սենց քիչ-քիչ լինի, ոչինչ, հուսով եմ շուտ կսկսենք։